Բարի երեկո, Սեթրակ, ես խնդրեմ մի փոքր մանրամասներ ներկայացնեիք, թե այսօր ինչը տեղ ունեցել Երուսաղեմում, լուր տարածվեց, որ մի քանի տասնյակ սադրիչներ դիմակավորված հարձակվել են հայ համայնքի ներկայացուցիչների վրա, կան վիրավորներ, խոսքը գնում է Կովերի պարտեզ տարածքի մասին, մի փոքր մանրամասնեք, ինչ իրավիճակ է, ինչ է տեղի ունեցել։ Այո, շատ լավ, բարի երեկո, մերսի շատ հրավերի համար։ Ուրեմն այսօր ժամը 3 գոյան, չէ, գեսօրվա ժամը 12-ին խումբ դիմակավորված զինված դարբեր երկաթե, փայտե եւ քարերով եւ դարբեր գործիքներով զինված խումբ 30 անձ վայրակ եւ բռնի ձևով հարձակվել են Գովերի բարդեզ տարածքի վրա եւ հայ համայնքի խաղաղ բնակիչների, վարդապետների, գղերականների եւ եպիսկոպոսների վրա։ Այս դեպքը բադահելա ուղիղ Պատրիարքության դատարան դիմելուց հետո, եւ մենք ենթադրում ենք, որ դրա արձագանքն է ընկերությունը, որովհետեւ շատ թույլ կետնի վրա է կանգնած եւ իրանք փաստերը չունեն, փաստորեն որ գնան նորմալ դատական գործընթացի դիմեն ու դիմել են այսպեսի սադրանքների եւ այսպեսի բռնի ձևով եւ վայրակ ձևով չեր եղել հարձակում, այս առաջի հարձակումն է այս տիպի, այսքան բռնիությամբ, եւ նորից հաջողել ենք համայնքը միասին եկեղեցիի հետ պաշտպանել մեր հողը, պաշտպանել մեր տարածքը, պաշտպանել մեր խաղաղ բնակիչները եւ մեր եկեղեցին։ Ունենք վիրավորներ, այո, մի քանի գղերականներ աչքերին այդ գծու բղբեղի սպրեյերով հարձակվել են, իսկ երդասարտներից մեկը ճակատից քարա ստացել եւ արյունահոս վիճակի մեջ էր, եւ հենց այդ երդասարտին ձերբակալել է Իսրայելի ոստիկանությունը։ Ուրեմն իր եղեգություն ոստիկանադունը գտնվում է 50 մետր մեր տարածքից եւ արդեն դեղյակ են, որ 2 ամիս շարունակ այստեղ լարվածություններ կան, հակառակ դրան 20 րոպե ուշ են հասել վայր, եւ նույնիսկ ոստիկանության դիմաց այդ խումբերը կարողացել են քարեր գցել եւ դարբեր սադրանքների դիմել, մինչեւ որ վերջապես ոստիկանությունը որոշեց ձերբակալել ոչ թե միայն 5-6 անձանց այդ խմբավորումից, այլ նաեւ 2 երիտասարդներ հայ համայնքից։ Այս երկրորդ դեպքն է, որ մեր դեմ գալիս են զինված եւ վայրակ ձևով, եւ ոստիկանությունը կան թե ձերբակալել մենակ մյուս կողմին, որոշած է ձերբակալել նաև հայ երիտասարդների, որ իրենք պարզապես պաշտպանում էին իրենց հողը, պաշտպանում էին իրենց եղբայրները եւ քույրիկները, իրենց հոգեվոր բեդերը եւ իրենց եկեղեցին։ Սեթրակ, իսկ ինչ ազգության են եղել սադրիչները եւ ինչն է եղել նրանց պահանջը, արդյոք կոչեր եւ պահանջներ ներկայացրել են։ Ուրեմն այս սադրիչների մեծ մասը արաբ էին, եկած տարբեր դեղերից Սուրբ քաղաքից, որը դեղյակ չէին, թե ինչ է կատարվում այստեղ, այդ ընկերությունը խապել է իրանց ու բավականին մեծ գումարներ է դրամատրել, որ գնան իրանք այս սադրակներին դիմեն։ Ուղղակի փորձում է այդ ընկերությունը խզում եւ լարվածություն ստեղծել հայերի եւ արաբների եւ դարբեր Երուսաղեմի համայնքների միջև, բայց իրանք անընդհատ սախողում են։ Իրանք փորձել էին Երուսաղեմի տարբեր ընտանիքների հետ էլ այդ սադրանքների դիմել, բայց մենք բավականին լուրջ դիվանագիտական աշխատանքից հետո դեղեկացրել ենք բոլոր համայնքերին, որ այստեղ փորձում են կրնազապտել հայկական քրիստոնեական հողեր, եւ գանխել ենք այդ ընտանիքների ներգրավումը այս պայքարի մեջ։ Ուրեմն իրանք դիմել են տարբեր քաղաքներից, Երուսաղեմից դուրս ընտանիքներից, ասելով, որ ես քրիստոնյա մարդ եմ, ուզում եմ բանտոկ կառուցել, էսի Ջորջ Վարվար, որը հույն քրիստոնյա է, միասին Դանի Ռոթման Ռուբինշտայնի, որ երկու ներդրողներն են այդ ընկերության, իրանց կողմից ուղագի ուղարկված մարդիկ են։ Այսինքն խոսքը այն ընկերության մասին է, որը ցանկանում է կառուցապատում իրականացնել հայ համայնքին պատկանող եկեղեցուն պատկանող հողատարածքների վրա։ Այո, ճշմարտաբար 2 տարի առաջ, հուլիսի 2021-ին, Հայոց Պատրիարքությունը մի քանի անձեր, Պատրիարքը, Լուսարարաբեդը եւ նախկին Գալվածոց Տեսուչ Բարեթ Երեցյանը պայմանագիր են ստորագրել անօրինական ձևով, որը չէր համապատասխանում Պատրիարքության ներքին կանոնատրության, եւ անօրինական ձևով վարձել են այդ տարածքը 98 դարով։
անճուշտ մենք 6 ամիս շարունակ համայնքը 7 ամիս շարունակ ցույցերի են գնացել բադրիարքության թեմ, որ չեղարգեն այդ պայմանագիրը, եւ վերջապես 2 ամիս առաջ որոշվել էր չեղարգվի այդ պայմանագիրը եւ նամակ էր ուղարկվել այդ ընկերության, եւ այդ ընկերությունը 2 ամիս առաջ սկսեց այդ սադրանքներին դիմել, շինություններ քանդել, բուլդոզերներ ուղարկել, զինված վերապնակիչներ ուղարկել, ոստիկանության հետ փորձել են ներխուժել տարածք, բայց այդ ամեն փորձերը մենք կանխել ենք համայնքը միասին եկեղեցու հետ, մի ջագատ միասնական ջագատով կանխել ենք այդ ամեն փորձերը ներխուժման, ինչպես նաև այս վերջին դեպքերի վաղտ կանխել ենք։ Սետրակ, իսկ այսօրվա միջադեպի հետ կապված Իսրայելի պետական մարմինները ինչ որ արձագանքել են հայտարարություններ կամ գործողություններ իրականացրել են։ Իսրայելի պետական մարմիններից ոչ մի արձագանք չկա այս պահին, եւ մեր երկու դղերքը հենա որ ձերբակալված են այս ոստիկանական մեջ, որը պատմական հայկական հող է նաեւ արժի նշել, եւ մենք սպասում ենք ամբողջ ճանկերը անում ենք բադրիարքության հետ միասին, որ այս մեր երկու դղերքը բանդում չբարգեն, չգնեն եւ ազատ արձակվեն ամենայն գարդ ժամանակահատվածում։ Իսկ հիմա իրավիճակը հանգիստ է տեղում։ Հիմա Գովերի բարդեզի տարածքում իրավիճակը հանգիստ է, բայց մենք պատրաստ ենք, արթուն ենք, արդեն 2 ամիս շարունակ 24 ժամ 7 օր մենք հերթապահություն ենք կատարում այնտեղ երիտասարդները, եւ շարունակելու ենք պահպանել եւ պահպանել մեր հողը, մեր իրավունքը, մեր 2000 ամյա ներկայությունը եւ հայ ներկայությունը եւ քրիստոնյա ներկայությունը, որովհետեւ այս գվդանքը ոչ թե մի անհայկական ներկայություն, այլ ընդհանրապես քրիստոնեական ներկայությունը Սուրբ Քաղաքի մեջ։